Եկեք միասին բոլորս «Հայ մեր աղոթքն» ասենք ու խնդրենք, որ մանուկ Հիսուսը մեր սրտերի մեջ ծնվի, մեզ բարի դարձնի։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեցցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս յերկինս եւ յերկրի։ Զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս յաւիտենից, ամէն։ Քրիստոս ծնաւ եւ յայտնուեցաւ, մեզ եւ ձեզ մեծ աւետիս։ Օրհնեալ է ծնունդը Քրիստոսին։ Այս պատարագի համար ոտք դրած մենք եկեղեցական ունենք, հենց հիմա։ Մեզ պէտք չի, ես ամենայն հարգանքով հարգում եմ Տեր Հայկին, Հայկը չի մտնել։ Տեր Հայկը աղոթում է, դուրս գա, կես չի անում։ Հարգելի, աղոթում է, դուրս գա, դու հարգելի ես, աղոթում է, դուրս գա։ Աղոթում է, դուրս գա մարդը, հարգելում ես, աղոթում է, կես չի անում, աղոթում է, դուրս գա մարդը։